Բոլորին բարի երեկո։ Սպասենք մի քիչ մարդիկ մտնեն մեր եթերը ու ասեմ մեր մուկ սորվա եթերը Ղարաբաղ ալյուս վաղնականան, քանի որ այս եթերը ես Կերոբ Մովսեսյանի համար եմ անում ու իմ սաղ այս եթերս նենա Կերոբին հետի, ինչ հետի, քանի որ Կերոբը Կերոբ Մովսեսյանը Մարտունի շրջանից է, Ղարաբաղից, եւ այսօր մենք շատ հետաքրքիր զրույց ունեցանք մենք իմ անգլերեն էջի վրա։ Եվ ես որոշալն վեր սորվա եթերը բիդի Ղարաբաղը, այսպես ասած, մեր բարբարով վարեմ, ինչ հետ դրա հետ վեր Կերոբը որպես Ղարաբաղց է, որպես Մարտունեցի ավելի լավ հասկանա իմ մտքերս, քանի որ անհնարին ավեր ես Կերոբին կոմենտներում տակից գլուխ բացատրիմ իմ ասածնես, իմ մտածողությունս, եւ ես ուրախ եմ, որ Կերոբը շատ կուլտուրական կապ չունի դյուզյա կիրում, թա սխալա կիրում, շատ կուլտուրական կիրում ասոր հարցերատամ, ու այդ հարցերին ես կպատասխանեմ, հանց որ Կերոբը նայ ես եթերը, ու որպես Ղարաբաղց է հուվեր դեմա, Փաշինյանը դեմա կիրում, մել ես եթերը եշի, ինքը ավելի լավ հասկանա, քանի որ նորից եմ կրկնում, Կերոբ ջան, անհնարին է կոմենտներում ես լեկցիաներ գիրիմ, վեր հանցու կարիմ իմ սաղ մտկերս մեջին գիրիմ։ Դու գիրումս վեր Странно сказали, кирюмас, что а ты у народа спроси, ты ворпес мартунецы, ворпес гарабахцы, якал с гарабага от хамеся анскацал, асмас ты у народа спроси. Уремен Керобджан, узим кез асим вер Хаястан, хастат гидум вер гарабахцы гидум чундрам асим, у кянкум хет акр крывалчан, бац кез ворпес гарабахцы тага, у болор гарабахцы нерин патмам, вер Хаястан ересин ирекат кахака, ու մոտովրապես 1000 գյուղ։ Դուք 35 տարվա ընթացքում դրա մասին չեք իմացել, այսօր ու իմացեք դա Ռոման Բաղդասարյանից։ Ուրեմն Կերոբ ջան, դու ասում ես սպրասի ու նարոդա։ Այդ նարոդը ապրում է 33 քաղաքում ու 1000 հատ համարյա գյուղում, բացի Երևանից։ Ու վերջի 6 տարեն ինչը մուկ անում եք, ինչի մասին մուկ մտածում եք, մուկ անպայման հարցնում եք այդ սաղ գյուղերան ու այդ սաղ քաղաքներան։ Դու հիմա դու սկսիամ միտինգի, կամ էլ քեզ նման Ղարաբաղց եք, դու սկսիամ միտինգի, եւ կամ էլ քեզ նման Ղարաբաղց եք վերկիրումն, դու ու նարոդը սպրասի, դու լավ իմաց, վեր ղափանին 70%-ը իրանց ձայները տվան Նիկոլ Փաշինյանին, եւ դու, եւ դաժե եթե 120,000 Ղարաբաղց է դեմնին Փաշինյանի դեմ, դուք Հայաստան վիշիմպեն որոշում չուք ու որոշոլան չուք։ Հայաստան իրավունքոն է Հայաստան որոշենա, ու վեր ստեղ պրապիսկա, հյուրը քաղաքա պասպորտ ունի Հայաստանի պասպորտ, ու հուվեր ձայնատուվալ Մեղրին, հա, վեր 80%-ը ձայնատուվալ Փաշինյանին, Ղափանն է վեր 80% ձայնատուվալ Փաշինյանին, եւ այլն, այլն, այլն։ Հիմա դու հարցս տամ, հիմա դու հարցս տամ, ու նարոդը սպրասի, վեր նարոդ են մասին ախոսքը կինամ, վեր նարոդ են մասին, Հայաստանը Հանրապետությունում ապրոմանա հուվեր պրապիսկ այստեղ պասպորտոնի հուվեր ձայնատվել, այդ նարոդը երկու անգամ ձայնատվալ այդ մարդին, ես ուզում պրոստը հասկանամ, կարողա դու գյումը կթա, եթե ինչ-որ Դոն Պիպո կամ էլ Աբիժնիկները հավաքեք ձեր կողքին, կորելով այդ վարչապետին փոխիք, հարնիք, իսկականից եք դուք դիպեներ մտածում։ Բայց խնդիրը դրանում է, վեր այս օրինակ այս երկու հոգին չէ, վեր սորը երևի դուք սկացալըք, վեր ասում են քինակ փողը բիժենում, վեր անցու Փաշինյանին հանիք, չէ, այդ երկու հոգին արդեն մին հոգին բռնալ են, երևի գյում չում, Կերոբը ինչա մտածում դրա մասին, Hello, hi. Hi, Mara. Hi, I'm in the house. Yes, yes, yes. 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 Yes, yes
Да, ага, я сказал матушке, не верь. Ну что, очень мало, а, это манали, это были, это не верь, это шанелали, как-то уголи, хайтал. Это сказать, это не машина, но я говорю, что харцы, мы делали, это не харцы, это не утвали, вот, это утвали, что это не утвали. И рост. Я все есть. Гитарцы хайтовали, мне кажется, не верь. Ես եկերով, դու որպես Ղարաբաղց է, մարդ ունեց է, դու գտնում ես վեր տա դյուզը, վեր ետեր կողարա, կստացի մինին արդեն պրնավան, մինին էլ մանընկյան, դու որպես Ղարաբաղց է, կերով ճան, որպես մարդ ունեց է, դու գտնում ես վեր ետեր կողարաբաղց է տղան, վեր 44 օր չկրվալ չան, այս սեպտեմբերը մը կրվալ չան, սա դյուզը, վեր եկած տղ փողն ստանում ամեն ամես ու հալա մարդ քնավակում միտինգի Դու գտնում ես վեր տադյուզա, ես դի գտնում չում, բատո հուվերքակ վեր կյամըք հալյա մարդիք կավակում, գյում չում հուր դեմըք դուս կյամ, հուվերքակ դուք, ես տղերքը եթե նորմալ տղերք լինեին, իրանք կկրվեին, կզողվեին այո Ղարաբաղում, արդեն նա վեր մուկս տղը մուկ Ղարաբաղց է, խոսքը գնում ա տղամարդ կանց մասին, արդեն տա խոսում ա դրա մասին վեր մուկ քան էլ տղամարդ չկ Եթե մուկ տղամարդ եք ինեիք, կքինեիք ակոպը մը կղնեիք, են տղուրցու կողքեն, են ու վեր զովվալա, վերավորվալա, ու իրանց կմեկ կնեիք, սա հունց կարող ա լինի տղամարդ։ Վերջելի դուք արխային չինակ, ոզմը կրկշոր եկրը, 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 բայց կինալի հետ է։ Գյումս խայատի, գերով, գյումս, քանի որ Փաշինյանը լողջունց փող ատամ ամեն ամես, դրա հետ Ղարաբաղց եք դին իրանց պահում։ Ղարաբաղց են, եթե գործ չի անում, իրան քրնունքավը հաշ չի աշխատում, եթե մծ մասը իմ տեղեկությունը ստիալի, վեր 90%-ը գործ չնանեմ, 90%-ը տներում է նստած են, բայց այնքան փող ատամ կառավարությունը վեր ինչու էի պիտի գործանե Ղարաբաղցին։ Դրա հետ հատի տիպեներ ա զբաղված, միտինգներ են ատուսյան փող աշխատում։ Բայց եթե այդ Ղարաբաղց եք, փող չստանան, կքինան գործ կանին։ Ու սա Ղարաբաղց են չի մեղավեր, մեղավերը կառավարությունն ա։ Կառավարությունն ա մեղավեր, վեր 8 ամիս Ղարաբաղցուց փող ատամ ու հարց չտամ։ Բայց Ղարաբաղցուց ես փող եմ տամ, ես մարդը գործ չնանում։ Եթե ես մարդիկ փիսին ապրում, խչեմ գործ անում։ Սախստրոյք եք եմ մարդը մանկյամ, ճանապարները կսարքում մարդը հերիք չտամ։ Մեղրին կեսը հնդիկա, այդ հունց հատ տարնում, հնդիկները, ռաբոչեքը, ավտազապրավկան, սվարշիկներին մարկյամ, սվարշիկներին տանը նստած, խչեք չինամ գործ անում։ Սա մեղավեր չէ, նորից եմ կրկնում, սա կառավարությունն է մեղավեր, վերատի այս օրն եք մուկ ընկալ։ Դալշը քինանք, կերոպը կիրում է վեր խիկ մուկ քնադատում, կերոպ, դու որպես մարդ ունեցի, հինչս մտածում,
второй оборонительный район, вер, Ересухенг Таре, Пуха Таланал, Утелика Таланал, Бензина Таланал. Это Мартуна второй оборонительный район. Ту вообще Гапартес, второй оборонительный Дунцес Генхатум. Гапартес, вер, через Эдзеви Пулка Элен. Ту Гапартес, вер, третий оборонительный Талана Элен. Просто ինձ հետաքրքիրա դու որպես մարտունեցի ինչ ացենք այս տամ ես 35 տարեմ второй оборонительный районом ես մի հատ профессиональный связист качելյալ դու խաբարոնիս որպես մարտունեցի վեր ղղբեթունանող կնանեք հետ տարան связист կա սարկալ մինը օրնակ դիշի մի հատ ղղբեթունանող կնեգյալ էլ տարան связи материал вообще ски գիդում չի связи ինչա դու գտնում ես Верку банакат уже гайле. Там таралок мусюнтон это зимбурнерин хавакал. Сах марту нашар джана вер тонал эль сиркейс. Там гюмчум стройка эль сиркейс. Тук юрнейскля третий оборонительный. Там второй оборонительный. Зимбурнерин упинецнейс. Як мят хасканак. Ту ворпес марту нецы. Инчу сметацум. Цез ирявум хайлэл. Эт хохоцы таник тэнэр сарки. Իլալա է դերավում կուծես, գուծ է ես եմ սխալ, գուծ է պետք չի կերոբ ճան կնադատիմ, այսինքս հինչնա լիծ էր պահանջը, դուք որպես Ղարաբաղց եք, հինչըք ինձնից պահանջում, որպեսի ես ասիմ, դուք մալադեց վեր այդ խոխոց տարալա Ту мотнул сим эджес, у индиана недовольный. Сто хинчес озем, верес тюскиам гетер хинчесим. А сим вертук молодец, вор ерес ну хенг таре дзим ворнерин таралок. Ксан ерес ну хоки аранс пух пинецрал. Ва мят харц там кероп. Ете коахпор ко хохет танин пинецнин. Ту козиста, ту заяс вер хохет. А те мень тук хаястамак. Եթե ձեր խոհեն յորոնին անվճար պինիցինին, 18-20 տարեկան խոհան, տուրըտ կտա, թա տուրը կյալիչ, ինձ դա է հետաքրքիր, կու տուրըտ կկյա, եթե կխոհետ պինիցինին, տուրըտ կյալիչը չէ, իմ տուրս էլ չկյամ, վեր տուք 35 շրջանում ապրող, վեր թաղավարդակ ես է, 44-որվա պատերազմից հետոն, մուկ կուրցրալը, հաբարոյնիս չէ, պատու որպես մարդունա ապրող, մարդունի շրջանում ապրող տղա, կերոբ ճան, դու հարս չստուվալ, թաղավարդը ժողորդեն դու հարս չստուվալ, Սարուշեն է վետ տղա, մի հատ տղամարդ գրև չերալ, դու նստաց Նիկոլ Փաշինյան նս կնադատում, բա եթե դու տի հայրենասեր մարդունեց ես, հայրենասեր Ղարաբաղց ես, խչս կիրում վեր համոտ է, վեր Սարուշեն է մի հատ տղամարդ պաշպանալ չէ, ու տրայ Հինչը գիլում, վեր Սարուշենիմը տղամարդ չկա, վեր Սարուշենիմը սկը դավաճան է։ Դու որպես մարդունեց է կիրի, խչս կիրում, վեր Սարուշեն մի հատ տղամարդ մնացալ չէ, տղավարդը պաշպան է։ Հուվատ մեղավեր, Փաշինյաննա մեղավեր Կարասուն չորսորվա պատերազմի ժամանակ, կերոբ ճան, դու որպես մարդունեց է գյումնս վետ կրասնը բզարակողք են գոսպիտալ էր, բայն է գոսպիտալ, ու մեր զինվորներից մեկը, ով վիրավորվալա, ասմարոմ իմ ջուբումս թինգյանուց հերախոսս, ոշկը սկործրալ եմ, հետո վեր ետը մի եկալ, վեջ զամացյուսն էլ էլ, վեջ հերախոսը, ու բացի այդ բշկույրերից վեջ մին իլ էլ չի, ես
հունց թերեփանիմ տա, ասա ես հունց թերեփանիմ, վեր այդ օրնակ դու ասմաս դու քննադատումաս, հունց դու սկամ ես եթեր ասեմ մալացի, տա թերեփանելի պատմությունա, դալշե քինամ, բլակադի ժամանակ մուկլող գիտում եք, վեր Կրասնա բզարա կողքեն Արայիկ Հարությունյանը սկլադներ է ելել, ծեթավ լցած, այսինքն մարտունա շրջանում ծեթավ լցված սկլադներ է եղել, ու բլակադի ժամանակ սախ Ստեփանակերտ ասալա ծետ չկա, խլեբզավոդը մը ծետ չկա, պատու կերոպ հարց չստամ, Կրասնա բզարա ժողովրդին, ու մի հատ հարց տո, ասա Ռոման Բաղդասարյանը ասումա դուզ է, վեր բլակադին ժամանակ մեր սկլադներ ծեթավ լցած է ելել, բայց Արայիկ ասալա ծետ չկա, դուզ է վեր այդ ծետը ոսկե կաթիլ անունով Արայիկը լցված սկլադներ տուվալ չէ այդ ծետը, թաթա սոտա, մի հատ հարցը տո, այդ հարցը տո մի հատ հասկանաք, բայց եթե ես դուզում ասում վեր ծետավ լցած էլ է սկլադը, դու կերոպ որպես մարդ ունեցես, դու հարց չստամ, մուկ Ղարաբաղց եք, ինչքանով մուկ փիս, վեր սկլադներ ծետավ լցած, մուկ ժողովուրդ ենք ու տորումը ասում եք, հարց չկա, ծետ չկա, քո Գուրգեն Ներսիսյանը, Գոսվինիչ Ստրայնչ Տանձի կոթա, դու Գուրգենին ասում չես, Գուրգեն այ պադոշ, Ռոման Բաղդասարյանը ասում է ծետը լցած էլ է, բայց քոնցը կլելսես վեր ծետ չկա, ոնցը դուք ժողովուրդ ենք ու տուրեիս էլ, եթե ծետը լցած էլ է սկլադնում, դալշե քինամ, Գերոբ ջան, ասում ես Փաշինյանն է փիսը, բայց ախպեր ջան, Լևոն Հայրապետյանի գլուխը Փաշինյանը չի գերել, դուք չի գերել իրան գլուխը, դու որպես Ղարաբաղց է ուզում չես քննադատիս, դու խաբարոնիս վեր մոտ 10 հատ Ղարաբաղց է Լևոն Հայրապետյանից փողա երկալ էլ պարտկա, գիտել եմ վեր մռնումա, դա իրան ընտանիքն այս պատմալ, Անժելիկան ա պատմալ, իրան աղջիկն ա պատմալ, իրանց ադվակատն են, գիտել եմ վեր այդ մարդը մռնումա, մեր Ղարաբաղց եք մոտ 10 հոգի ամնեն ազգանունները գիտում, կեցալն պարտկա փող երկալ էլ, մինը գյումս ուվա գերոպ, մինը լա Սամվել Բաբայանին հնգերն ա երկալ էլ, Սամվել Բաբայանին հնգերը Ղարաբաղց է Մարտակերտա շրջանից, հեր ու 20,000 դոլար ա երկալ էլ, ու միջե մենք ետ չի տովալ այդ փողը, դու որպես Ղարաբաղց է, որպես մարդ ունեց է, դու ինչ ես վաբշե մտածում դրա մասին, մեր Ղարաբաղց է քեց համան պարտկավ փող երկա այդ մարդին անավ, գիտել է վեր ինքը մեռնում է, հանցու ետ չտան այդ փողը, կամ էլ դու որպես մարդ ունեցի, Գերոբ ջան, մի հատ հարց եմ տամ, դու տեղյակ ես, որ մեր Ղարաբաղց եք ստի աուդիո զապիսերալ, Լևոնին նեհետ ստի սեղանին նստած, այդ մարդը ասալա վեր Պուտինին սիրականը Ալինա Կաբաևն անա, այս մարդին խմոցրալ ան, զապիսը նրալ, ու այդ զապիսը ղարկալն ՖՍԲ-ն, թա ինչ է իրան գլուխը ուտին, դու խաբար ունիս դրա մասին, դա խաբար չունես, բայց այլ Նիկոլ Փաշինյանը չի օրալ, դա դուք կարալ, Գերոբ, դուք, դրանք, ովքեր հիմա ասում են մուկ, միտինգի դուսկյամ, բա ուզում չեք բաժիկ, դրանց ու վեր էտա արալա, ուզում չեք, Եկի կասկանակ, դուք հունցը այդ մարդը վերծզետ է այդ քանարալը, դուք զապիսը կանում ղարկում ՖՍԲ-ն, հունց, դա ելև ես մեղավեր, մեղավեր է բլոգերնա, բա դուք ինձիք ատում, ինձիք քննադատում, ինում ատիպ են վեր դուք տանը նստիք ասիք, բլոգերը պրիչոմ տուտ, մեր մեջ այսքան պտած հանցագործ կա, պրիչոմ տուտ բլոգերը, ու դու հիբը հարցս տամ ասմս խեիք մուկ ես օրը ընգալ, պրահիտի, եթե դու ստոլ են նստած դուք զապիսը կանում են մարդին, այդ զապիսը ղարկում եք ՖՍԲ-ն, թա ինչ է իրան նստացնին, եթե դուք փողըք երոնում պարտկավ, գիտել է վեր այդ մարդը մռնում ա նստելու ա ու պետք չէ էլ ետ տաք, իրան այս տո նղանում, բա եթե դու դի հայրենասեր ազնիվ տղա ես Ղարաբաղցը, խճս գիրում, մուկը պիսը, վեր է մարդին անա փողը կերկայ պարտկավ տամջում, նորից եմ կրկոնում, մինը լա Սամվել Բաբայանին հնգերնա, հը Սամվել Բաբայանը գիտում, չի վեր իրան հնգերում, կա Լևոն Հայրապետյանին գիտատը նրալ, եթե Սամվել Բաբայանը ազնիվա, հը չի մի հետ ասում, օրնակ Սամվել Բաբայանը միշտ խոսում ա, բա մի հետ ասե, պարոն Բաբայան, ասե շատ կեշ է, վեր իմ հնգերում, կս փողն երկայ պարտկավ, գիտատը նրալ Լևոն Հայրապետյանը, հը չի ասում նույն Սամվել Բաբայանը, Գյումս կը չասում, բայց ամուշտ է այդ հնգերը իրան հետ է Մոսկվա, ահագին արալա, լվոտ ու արալ,
Սամվել բաբայն ուզ կարող է քննադատել իր հնգերը։ Բարի չքննադատել։ Էն հուվեր կիդատ արալ Լևոն Հայրապետյանին։ Սամվելին հետը շատ է արալ Լևոնին։ Դրա հետը Սամվել բաբայն իր քննադատելու չի։ Բայց փաստը դա է։ Վեր Ղարաբաղցեք եւ Մոսկվայի Ղարաբաղցիները մարտակերցեք եւ Սանկտ Պետերբուրգի հայերը ամենախոշոր գիտատանողները նրանք են եղել։ Անժելիկանից պատմել է ինչ են արել այդ մարդիկ։ Եվ Կարլեն ջան, Սանկտ Պետերբուրգի ապշինայը մեծ է, Ղարաբաղցի է, մաֆիոզ Կարեն անունով։ Այդ Կարենը Բակո Սահակյանն է դրել այնտեղ։ Դες մուք ի՞նչ քանը փիսը վերմուք մինակ դրա հետ է վեր Սանկտ Պետերբուրգում Ղարաբաղը մաֆիան փող հավաքել։ Բակոն Յուրյան մարդը դրել է ապշինայի մեծ Կարենին դրել է։ Կարենն էլ մենք աշխատում է ՖՍԲ-ի իր։ Պատու որպես Ղարաբաղցը հարց չստամ, պահունցատեր ալվերմու Ղարաբաղցեք այդ եկեղեցումը Նևսկի պրոսպեկտի վրա հայկական եկեղեցի կա։ Ու մեր համայնքը եկեղեցու մոտ ապշինայի տարածքը վերցրել է հյուրանոց է սարքալ մեր Ղարաբաղցեք։ Ու ինչքան ղախպյոթ ունանող կնանեկ կա, կյամը ընդեղ երկու ժամավ որպես մատել, այսինքն եթե դու սեքսավս զբաղվում, բոզերս յորոնում, կյամս այդ հայկական հյուրանոցը եկեղեցու մոտ, Ղարաբաղցուց փողստան, վերանցում դեղ սեքսավ զբաղվես ու հետո քինաս ուրիշտը։ Ու դու այդ հարցը տամ չես, մուք ինչը կրալ ես համայնքիս, ոնց հատանը վեր Սանկտ Պետերբուրգը, ասում եմ մուք քինամ չեք ապշինան, դեղ Ղարաբաղց եք են, մուք դեղ քինամ չեք։ Նեղ բանդիտներն։ Ոնցա հարց տո, զենք տո Սանկտ Պետերբուրգ, ասա Ռոման Բաղդասարյանը ասում է տա դյուզը, վեր 99% հայերին Սանկտ Պետերբուրգին։ Կամ չեն այդ համայնքը, ասում է աշկավը աշկը չունի կտեսնակ, դեղ բանդիտներն։ Հաջորդ հարցը, Կարլեն, այդ մեր ասում ես Փաշինյանն է մեղավեր։ Իմ պապայիս կողմը հեդրութաշրջանան է։ Ու մեր հեդրութեցիկ ու մարտակերցիկ, ամենաշատը հեդրութեցիկ, ես կարել չեմ ասիմ լող։ Հեդրութաշրջանում դու գիտումս 30 հատ գյուղ կա։ Մեծ մասը հեդրութեցուց։ Այդ օխտը շրջանում ինչքան գերեզմանոց էլ է, քեց հանուն վսկը կրկնեն համալ։ Այդ վեր ասում ես ադրբեջանցիկ մեր կոկորդը կտրալան մեր զինվորներին։ Դու խաբարոնիս, դու որպես մարտունեցի, որպես Ղարաբաղցը, դու խաբարոնիս, այդ որ օխտը շրջանը մոքեցավակ, այդ ատամները հանալը, ադրբեջանցին մեզ ատում էր։ Ու վերջում գիտես ում կոկորտա կտրել, ոչ թե հադրությունների կոկորտա կտրել, ովքեր փախել են, Կարլեն ջան, կրվի ժամանակ այն հադրությունները, ովքեր ատամներ են հանել, իրանք փախել են ու թողել են Հայաստանի զինվորներին, որ Հայաստանի զինվորը գերի ընկնի, որպեսզի իրա կոկորդը կտրեն, ու ադրբեջանցին 35 տարի եշելա հունցը իրանք հեդրութեցիք այդ ատամները հանալ, ու եկալա վրեժ լուծը, ու կտորալա անմեղ փոխոցը։ Պատու Կարլեն Փաշինյանն ես քննադատում, Փաշինյանը իրան խոխոցը ղարկալա, իրանց Ղարաբաղցուց պաշտպանել, այն Ղարաբաղցուց, ու վեր ատամ չթողալ, սաղ ատամները փոխկտուվալ։ Ի նույն հեդրութեցիկ, ես ունի հեդրութա, ախրը մեր հեդրութա բարեկամներն պատմում են, ինչ ավելն է զբաղված, հեդրութա տղամարդիկը լող փախան, մեծ մասը փախալն, նա էլ հուվեր մնացալա Արտուր Աղաբեկյանի նման կեցալա տումի գյուղը, մեծ թաղլա, պանիկա արալ, ասալա հողերը հազնացա, կրմ մեքյանել, հեդրութեցիկ փխճեցիկ, ստիրեք, դիրեք, դու որպես Կարլեն, եթե դի ազնիվ տղա ես, կարեմ չես գիրիս, ասիս պա 44 օրվա պատերազմի ժամանակ Ղարաբաղցեք պանիկային գցել, պա տա պենա վեր դու կրալակ, դու քեզ որպես տղամարդ ես զգում, դու գտնում ես վեր Ղարաբաղցեք տղամարդ, հա՞։ Հեդրութա քաղաքապետը Վահան Սավադյանը, ինձ պատմալա հուվայելել թալանավը զբաղված հեդրութ։ Պա Կարլեն, հոկտեմբերի 4-ին, 44 օրվա պատերազմի ժամանակ, հոկտեմբերի 4-ին հեդրութեցիք ոչ թե պաշտպանեիցն էլ հեդրութը, այլ սաղ մագազինեն թլունեիցն էլ։ Ուզում ես դու գիտես ինչ ավելի զբաղված հեդրութեցիք։
Ընգած մագազինեն թողնեի սնդել։ Ընգած ուրանց մագազինեն թողնեի սնդել։ Ստուբաններ դուսնեի սնդել, մագազինեն թողնեի սնդել։ Ասմաս Փաշինյանն է մեղավեր։ Այսինքն Փաշինյանը Ղարաբաղցուց ասալակեցիկ հետ է բանկոմատը դրտեցրեք, դիպենա ասալ։ Եթե դիպենա ասալ, այդ հրամանը նաշտով։ Ես էլ կքննադատեմ իրան։ Դու որպես Ղարաբաղց է գտնումս վերտադյուզը, այ վեր հետրուցեցի քեզ ավ իրանց բանկոմատը թողանին, իրանց մագազիններ։ Ու եթե դու Փաշինյանին ես քննադատում, Կարլին Ղարաբաղցուցն է դինտը, դու Ղարաբաղցուց պատմե, ասե Ռոման Բաղդասարյանը եթերում ասելա, որ Արցախի ԱԱՑ պետի Պլիմյանիկը 44 օր ոչ թա գրեվ արավ, այլ գյուղերից դուրս չի եկալ, այնքան հավեր է գյուղացալ, իրան հնգերությունը այդ կամազա երկալել, հավեր, կինի, ինչքան տրուսիկա ելել, կոխալած երկը տրուսիկներն տեսնա վսկային թողալ այդ կնանեկի, այդ Ղարաբաղը կնանեկի վեր փախալուն, տեսնա ինչ լիվչիկում, ինչ տրուսիկում բելի վսկային թողալ, Արցախի ԱԱՑ պետի Պլիմյանիկը 44 օր հավեր է գյուղացալ մենք էլ կինի։ Այդ Պլիմյանիկը մենք 23 տարեկան տղա է, այսինքն կրվի ժամանակ 20 տարեկան էր։ Մի հատ մտածի հով է այդ 20 տարեկան տղան։ Այդ պատսկասկայում լիտամ վերանցո հասկանակ հուվատա։ Արցախի ԱԱՑ պետի Պլիմյանիկը, այդ վեր մենք 23 տարեկան ա։ Մենք գյում շտեղա Անենդայորոնում, շտեղա ապրում։ Մի հատ պատսկասկա էլ տամ։ Մենք ապրում ենք Մասիսա շրջանում ու քինամա միտինգներին։ Ա Բալաջան, եկ պատմիկ հայաստանցիներին, եկ Հայաստանա ժողովրդին էլ պատմիկ, Ղարաբաղցուց էլ պատմիկ, դե՞լ Ղարաբաղց են, գիտեմ չեմ, վեր Արցախի ԱԱՑ պետի Պլիմյանիկը 44 օր հավաք ուղացավ։ Խչիք դուք պատմում Ղարաբաղցուց, պտմեցիք ժողովրդին է խաբարինի։ Դուք հիմա եկեք եկեք մուք հարց տակ, եկեք հարց տակ լողջունց, ու վեր ես հիմա ես եթերը, հարգելի բարեկամները, ովքեր նայում են ես եթերը, ի՞նչ եք դուք մտածում այն Ղարաբաղցիներին մասին, ովքեր Բերձորում, Հադրութի շրջանում, Շուշիում թալանով էին զբաղված, որպեսզի Կարլինը և Ղարաբաղցիները կարդան։ Ինչ եք դուք մտածում Ղարաբաղցիների մասին, ովքեր թալանով էին զբաղված, նա գրեք էլի, ինչ եք մտածում դուք հայերի մասին, ովքեր մտնում են հայի տունը, դուք գրեք, իսկ ես կշարունակեմ, իսկ հիմա դիմում եմ Կարլենին, որպես մարդ ունեցե, Կարլեն ջան, առաջի օրերը մեզ 500 հատ համարյա զողալել ու վերավոր, առաջի օրը, ու Ղարաբաղց է քեցալ չն վերաբորներին դուսյունին, դու Փաշինյանն ես մեղադրում, Ղարաբաղց է վեր իրանց մաշինել է, քեցալ չն վերաբորներին դուսյունին, դու ինչս մտածում դրա մասին, այսինքն Ղարաբաղց է մաշինեն իրանց վրեն տակեն, քեցալ չն վերաբորներին դուսյունին, դուք մենք դուսի կյան միտինգի, պախըչուք քեցալ են խոխոցը, վերավոր խոխոցը դուսկալել, դուք պատմում ոկ դրա մասին Աբովյան, Ռազդան, պատմում ոկ դուք դրա մասին Գյումրի, վեր խոխեք է վերավոր կուտորված, դուք քեցալ չեք իրանց դուսյունին, դա պատմում չուք, պատմում չուք չէ, բա Կարլեն, դու նստած կոմենտները սկիրում, ինձ ուզումս քննադատես, ես քեզ հարցում տամ, ահագին տղա զովալատ, քանի որ դուք դուս չկալել վերավորներին, բա դվալը մը նստալը, բա խչիք դուս կալել են վերավորներին, եթե դուք հայրենասեր տղերք, դայշը հաջորդ թեման, սաղ 44 օրը Ղարաբաղա տղերքը գյումս ինչ ամելել զբաղված, արտիլերիստի այդ սնարյադներան, այդ միտալը հնեիսին լել,
Թայնչ է այդ միտալը շատ թինգյանուց է, ու պատկերացրու կարլ են վեր Ղարաբաղա տղերքը, ձիակների գլխրներով անցնում էին, որ գնան այդ սնարյադից, այդ ժեշտը դուսին էին, դու գտնում ես վերտադյուզյա, դավայց է պրոստը հարց տակ, Կարլենին, որպես մարդ ունեցի, դու գտնում ես վերտադյուզյա, այսինքն ես խոխեքի կարողա հալամ սաղն, մեզ տտավո, շտոբը պունսը չապ է Ղարաբաղցեն, ձիակները գլխրներով անցնումա, որ գնա այդ ժեշտը հանել, դու որպես Ղարաբաղցը գտնում ես վերտա բոմբա քայելա, հա? Ու որպեսի չստացվի սա բամբասանք, հա? Հարց եմ տարիս, քանի որ իրավունք ունեմ այդ հարցը տամ, ես դիմում եմ, գիտեք ում դիմեմ, ում հարց տամ, հա, ես դիմում եմ Քարահունչ գյուղի գյուղապետին, ես դիմում եմ հարցով Քարահունչ Ղարաբաղի գյուղին, գյուղապետին, պարոն գյուղապետ, Քարահունչ գյուղի գյուղապետ, ուղղակի հարցնում եմ, ես չգիտեմ, սենց ասեք, ես չգիտեմ դու ինչով էր զբաղված կրվի ժամանակ, ես տենց ասեմ, բայց ես քեզ եմ հարցը տամ, դու որպես Ղարաբաղց է, որպես Քարահունչ գյուղի գյուղապետ, դու մի հատ ինձ պատասխանես, ու ինչ ես մտածում այն տղերցը մասին, ով էր իրան վներավը ձիակները գլխրներով էր անցում, որ այդ սնարյադի հետևից միտալը հանել, ու ինչ ես մտածում, վերա, ախր Ղարաբաղցը քեր քեզան այդ պատասխանը սկանան, լենդի չն քեզ հարց տամ, ախր ես հարցը տամ չում ուրիշ Էզոխ գյուղի կամ Արաքել գյուղի գյուղապետին չէ, ես քեզ եմ այդ հարցը տամ, պրոստը հարցը տամ, օրենքով իրան կոնեմ հարց տամ, դու ինչ ես գտնում որպես Քարահունչ գյուղի գյուղապետ, ինչ ես մտածում այդ մարդկանց մասին, ով էր ձիակի գլխով անցնում է, թե ինչ այդ ժեշտը հանել այդ սնարյադին հետևից, ու ես տեղյակ եմ պահում Քարահունչ գյուղի գյուղապետին, որ այդ ում մասին ես խոսում եմ, ով այդ քակը կերել է, ինչ որ մարդ հնարավոր է, որ կողից վիդեո է նկարել, հիմա Քարահունչ գյուղի գյուղապետը ինչ է մտածում, եթե իրականությունում այդ վիդյոն կա, ոնց է, ինչ որ միատ Ղարաբաղցի մանգալիս ձիակներով, հայ տղերքի ձիակներով, եթե այդ վիդյոն ընգնի համացանց կամ էլ արդեն կա բլոգերների ձեռը, ինչ է մտածում այդ Քարահունչ գյուղի գյուղապետը, ինչ է լինելու, եթե այդ վիդյոն դուրս գա, օրինակ, և Ղարաբաղցիներն էլ պիտի հարցնան, Ղարաբաղցիներն էլ պիտի ասին, ասին ես Ռոման Բաղդասարյանը ինչի մասին է խոսում, իսկական ինչ տիպին էլ էլ, միտի Ղարաբաղցեք են ուվեր միտինգի հետ ուսկյամ հարցտա իրոք տիպին էլ է, և ամեն մար, ամեն հեր հարցտա իրոք Ղարաբաղցեք տիպին նրալ, էտը սպիցյալն է միտալ Աննա Հարությունյան, զադի снарядов есть очень дорогой металл, и они его снимали, чтобы продать. Дальше. Ту хосумак Пашиняни Масин, у ту узимаск верьесца стерепани. Նա մի հատ հարց տամ, ողջույն հարց տամ, ու 88 թիվից մինչև 94 թիվը առաջի Ղարաբաղյան պատերազմն ա եղել, և այն ժողովուրդը, ովքեր ընդեղ ապրում էին և քրվում էին, դուրս են գալիս քննադատում են Փաշինյանին, սկզբից հարց տամ, նրանք, ովքեր հուվեր եշմն ես եթերը, հա, ես ովքեր նայմ են ես եթերը, Ղարաբաղց եք հուվեր եշմն լավ, մեզ օնիկ իրավում, մեզ իրավում քոնիկ, արը ուրիշ ազգեն տղան, տղամարդը, յորոնիկ բիրիկ մեր տոն, թա ինչ ամուկ գերիկ երկալել, մուկ իրավում քոնիկ, Ղարաբաղ մեր տանը, ուրիշին տղան, ուրիշին հերը,
Пирик эрку иректаре пиницник, асик полере словац, падыс кэтре, хаца сарке, хейвана еши, ту иненес им струкас, им тана струка. Ес просто харцем там, даже уриш азги, мук ворпес христония, ворпес гарабахцек, вер хазару хинкайру хат екегэци уник, ухачкар. Вообще март иравон коне, Ուշն տղա մարդը յորոն է, երկու իրեք տարի իրան տանը պինիցն է, ես էդ հարցնում տամ լողջուս, թե կարլի է պատասխանը գրեք էլի խնդրում եմ, բապշե դուք պատկերացրեք սենց մի հատ բան, ձեր տղուն, ձեր ամուսնուն վերցնեն ադրբեջանցիք, ու 3-4 տարի օգտագործեն իրանց տանը, ես ինչ եմ էդ հարց տամ, քանի որ Ղարաբաղցեք ասում են, Փաշինյանն է փիսը, մուկ լավն է, ես ուզում հասկանամ. Այն ժողովուրդ հով էր այդ քաքը կերալան, իրանք վապշե հուվն, հուվն իրանք, և դու հիբա ասում ես, որպես Ղարաբաղցեք բիդի մս Ղարաբաղցուց պատժեշ կանիք, այդ հուվատա ասալ, ես սկզբից մարդ եմ, վեջ տա Ղարաբաղց է, վել դու Ղարաբաղց էի սկզբից, հետո ես դու մարդ, ես սկզբից մարդ պիտի ինիմ, վեջ տա Ղարաբաղց է պետք այնիմ, Ղարաբաղց են տա ինչա, ինչ վեր Что такое карабахец? Ты должен быть человеком в первую очередь. Или ты должен быть карабахцем в первую очередь. Есть ворпес март узум хасканам. У ирян коне, инчвер тахамарт йороне, у ирян тане пенецине, есть узум тахасканам. Тук ралак ты пен? Սս տա Փաշինյանն ասալ վեր բիդի դու տա անիկ, այսինքս ես ուզում հասկանամ, կարլ են մատ աղանիմ, դու որպես մարդ ունեց է կնադատ մս Փաշինյան, դու կկ տա առալ թա Փաշինյանն այդ հրամանը տուվալ վեր դու տա անիկ, իսկ դու խաբարոնիս որպես Ղարաբաղց է վեր էդ 50-80 հոգի հյուրը դու պահալըք, իրանց պարեկամնեն վեր գիտացան վեր դու իրանց 2-3 տարը պահալըք պինիցրալ, Ասան մուկ կերյուվըք վրեժ լուծիք, խաբարոնիս, թա խաբար չնիս։ Ադե մինի լալալա գիշի, որնակ գիշի գյուղոտ ու լավեր մարդունեցեց լավ ասիմ, մինի գիշի էլ էլ, մինի ճարտարա էլ էլ, մինի սպիտակ շեն էլ էլ, են դեպքերի վերի ես կուչի իմ լել խաբարոնի։ Մինը ես եմ, վեր հուվ էր տեսալա, ես կուչ եմ լել, ու միենք ես տա հիշում ում, ես կարմ չում հասկանամ, մուկ իսկականից զվերնեք, մուկ վարվրըք, մուկ ժվածորըք, մուկ հատեք տիպեներըք հրալ։ Ու եթե Ղարաբաղց են Հայաստան ասմա Փաշինյաննա պիսը, ես ուզում ձեզ հարց տամ, դուք ըրալըք էդ պենը, թա ըրալ չըք դուք, ու եթե դուք տա ըրալըք, դու խչըք կիրում տրամասին, վեր դուք տա առալոք, խչս դու տրամասին պատմում Երևան, Աբովյան, Հապան, վեր ժողորդը խաբարին իրանց, վեր դու հուվս, եթե դու ասմս Փաշինյանը պիսնա, դավաճանա, իսկ դու սուրպ տղերքըք ու սուրպ Ու հուված ես իրավունք տուվալ, Ղարաբաղցեք, ձեզ հուվա իրավունք տուվալ, ուրիշին տղան, ուրիշին հերը, յորոնիք, իրեք տարե պինիցինիք ձեր տանը, հուված ես էդ իրավունք տուվալ, աստվածաշուն չմ տիպեն, ակ իրայց, ասինքս տուտակ առալըք չէ, ու տրամասին պատմեցիք Հայաստանցուց, վեր հանցու խաբարինի, վեր հիչի հետ է Ալիևը կզնված լալ, հիչի հետ է եկան մս կուտորալ, Պտմեցիք վեր անցո խաբարինի էտ ժողորդը, խաբարինին, թա չէ տուք ասմըք Փաշինյանն ապես, պատմ է վեր մոտ 80 հոգի պահալստանը պինիցրալ 2-3 տարը, թկել ապ, հետո վերջումը կեսի գյում չում, սպանալը հինչ կրալ, պատմ է, պատու Նյոժել է այդ ընտանիքներում աստուց չկա, դուք աստուց ոնիք վեջ, այդ ընտանիքում շտեղ աստուց կա, ուրիշն խոխան յորանում ու պինիցնում,
Իրականում Փաշինյանն է մեղավել։ Դուք դրա մասին պատմեք վերանցող խաբարինի ժողովուրդով։ И всё։ Օթամես անցակացավ։ Դուք Օթամես, Օթամես։ Ասեմ չես, պա Օթամես անցակացավ, իշ Օթամես։ 120,000 համերա Ղարաբաղցի փող աստանում։ 120,000 Ղարաբաղցի մեջին կակ մինիմում կսի միլիարդերներ են, կսիա։ Հուված զանա Կարլեն, հուված զանա 100,000 կամ 50,000-ը։ Ինչ կալել, ասալ, այս 100,000-ը ինձ պետք չի, ես տամում այն տղոցը, հյուրը բնը չոն է, ձերքը չոն է։ Մուքսոր 120 հոգի օնիկ, վեր երկու ձերքը, երկու բնը օնե վեջ, մի ձերք օնե վեջ, վարազդատը երկու ձերքը օնե վեջ։ Գեղարքունիքի մարզումն է ապրում, Կարլեն։ Ղարաբաղ ցուսանա, միլիարդեր Ղարաբաղ ցուսանա, Բակոյն տղան, Արկադի Գուկասյանին տղան, հուվայ ուրան 100,000-ը երկալել, տարալ տվալ այն տղեն, ասալ, վարազդատ, դու Հայաստանա ես, այդ երկու ձերքդ կուրցրալ ես, մուք որպես Ղարաբաղց եք, երկու ձերքոնիկ, երկու վեննոնիկ, ախպեր ջան, ես փողը քուն տա։ Հուվա, ես դի էլ տես է վեջ, վեր միատ Ղարաբաղց է, ուրան փողը տա, ինչ վեր միատ տղու վեր վնը չոն է, կամ ձերք չոն է, դի էլ մուք տես եք վեջ։ Փաշինյանը ձեզ արգել ալա, վեր դուք քյոմյագյանիկ են տղործը վեր վնը չոնի ձերք չոնի, պա դուք չկ ասում ախպեր կգմուկ։ Դուք չկ ասում սեղանին նստած, վեր մուկ աղբեր կակ։ Բահունցա տարնում, վեր Օթամսում ծզանա մինը նիչի մտալ էդ տղործը տոնա, առանց վնը, առանց ձերքը, ասե ես 100,000-ը տամում կեզ։ Եվ մուկ բիտի սոր Հայաստանցուց բացատրիք, վեր Հայաստանցները իմանա, որ մեզ 120 տղա ունեք, առանց ձեր, առանց ոտ։ Ու միատ Ղարաբաղցի չի ասել, այդ 100,000-ը, որ ինձ կառավարություն տալիս է, ես որպես հարուստ տղա տալիս եմ այդ տղերքին, դուք եկել եք ինձ համար կրվել են Ղարաբաղում, հիմա այդ տղերքը առանց ձեր, առանց ոտ են, իսկ դուք երկու ձեռով, երկու ոտով, ձեզ ունեք հնարավորություն փող աշխատեք, դուք ձեր փողը մեկը չի տվել այդ տղերքին, բայց դուք դուրս ես գալիս կառավարության դեմ խոսում ես, ո՞նց է դա ստացվում, ուրեմն ես Կարլեն ջան, ես ուզում չում այդ ձևի Ղարաբաղ ցուց հարգին։ Դրա հետ են եկալ ուրյան ձերքերը կործրալ, ձզետի, վերի հատե տուք դիիք վերաբերվում, մեղք այդ տղերքը վերի եկալ վնրնեն ձերքրնեն, ձեր դերդան կործրալ, մեղք, ու դու հարցը ստամ, ասում աս, դու խեչես կրվորալ, դու ինձ այդ հարցը տամս չէ, ինչ հետի չեմ ես կրվորալ, բա ինչ հետի կյամ կրվանիմ, վերանցու Բակո Սահակյանին տղան սախսալմատ մնա, ուստեղ տաշիր Սամոյին կողքեն նստե փողոշխադե, ինչու հետ ես պիտի կրվանիմ, վերանցու Արցախ բանկը փողոշխադե, ես էլ կյամ մռնիմ, հա Կարլեն, դու դի ես մտածում, այսինքն դուք դյուզը քարալ վեր կրվը քարալ, այն նահու վեր կրվը արալ, ինչու հետ ես դու կրվրալ, հանցո Արցախ բանկ են ղեկավարը միլիարդերնի, բա դու որպես Ղարաբաղց է հարց չստամ, Արցախ բանկը տա վաբշե ինչ բանկ ա, Արցախ բանկը խչի Արցախ, խեյա Երևան, փող ա ստեղ թլանում Արցախ բանկը, դու որպես Ղարաբաղց է ինձ ասում ես, Ռոման ջան, խճից կրվրալ, ինչի հետ է կրվանին, վեր անցո Արցի բանկը վեր Ղարաբաղց է ուրան տերը, անցո ինքը ուրան տղերությունը հետ քեփան է, օտը խմը, ես էլ քինամ զողվին, դու ինձ ասում ես, խճից կրվրալ դու, ինչի հետ է կրվանին, վեր անցո պետակ շուկան, որը Ղարաբաղցիներին է, անցո պետակին բանը, տնորենը կայֆավատան է Ղարաբաղց են, ջուբերը փողավլծնեն, ես էլ քինամ զողվին, դու ինձ ասում ես Ռոմ, խչես կրվրալ, ինչ հետի կրվանիմ, միրացու Լիանա Ադամյանը իրեքա տոն ստեղ արն է, ինքը կայֆավատան է, ես էլ քինամ մռնիմ, հա Կարլեն, միրացու Լիանա Ադամյանը իրեքա տոնինի, ես էլ քյամ մռնիմ, այսինքն Լիանա Ադամյանը ինձյանա լավ ջուարա, հա, այսինքն Լիանա Ադամյանը պիտի սաղ մնա, օտը խմը ուրան փորը լցնե, ես էլ քինամ զողվին, դի է դեռնք ձեր ասածը, բա դու որպես Կարլեն Ղարաբաղց է կիրում չես, Լիանա Ադամյանը իրեք հատ տոնը շտղանա, ես ուզում պրոստը հասկանամ, Լիանա Ադամյանին տները շտղանա, կամ էլ մերին
ես պիտի քինա մռնին բեր մերին ապրե кайֆավատան է ատու որպես Ղարաբաղցի հարց չստամ մերին բաբշե հովա մերին այդքան փողը շտղանա մերին փողերը հետո դու հարց ստամ ասում ես ռոն խճս կրեվորալ ասինքան ես քինա մռնին իսկ Արկադի Գուկասյանը հյուրանոցում է Սանկտ-Պետերբուրգում ու 48 հատ օբյեկտ ունի մինակ Երևան ու ինչես ուզում ես ասես վերես բիդի մռնիմ Արկադի Գուկասյանը ուրան հյուրանոցում փողոշքան է դու ասում ես խճես կրեվորալ ռոմ կրեվանին ինչ է դի ինչ է դի կրեվանին վերանցու կամ տեսնամ քս Երևանը լո Ղարաբաղցու ցերքին ես բիդի կրեվանին Ղարաբաղցեն էլ Հուսիսային փողոտային տունը առել գողացած փողերով, ընդեղ кайֆավատան է, դա ես դու ուզում ասես։ Եվ սորմուկ, բիդի լո հարց դա 35 տարի էս Հայաստանը փոխեք է, վերտուկ կուտորալը, ինչ հետիք կուտորալ, մերանցուկյակ Երևանը կեսի արնիք, ստեղ բժշկական կենտրոն պեցանիք, նայերի բժշկական կենտրոն փողշխադիք, ինչ հետիք դուք այդ խոխոցը ակոպներում կուտորալ, դու ասում ես Խճս կրեվորալ ռոմ ես կրեման իմ հացո աշտարակ կաթը փողոշքա դե աշտարակ կաթը մենք Ղարաբաղսուս ցերքինա պրահիտը իսկ դու ուզում վեր ես քինամ կրեվանին վեր ես պիտի քինամ զորվին վեր աշտարակ կաթը փողոշքա դե պրահիտը ես պիտի քինա եկ ռվնե մի հատ հասկանաք մոք թա ես պիտի քինամ զորվիմ Ղարաբաղ իսկ Զորի Բալայանը միլիարդեր ա տրալ ու օպերայի կողքին տունը առել Ասորի Բալայանը խճի ուրան տոնը առնում տամ Ղարաբաղցուց այդ վեր ուվերի քնադատն ա Փաշինյանին Զորի Բալայանն ա չէ՞ ցես ասալ կրվրեք Ադրբեջանին հետ Պա հորա Զորի Բալայանը 4 տարի անցակացալ կրվից հետո հորա Զորի Բալայանը դու ասում ես ռոմ իսկ դու խճես կրվորալ բա ինչու էդի կրվանի մերածո Պարքևը ես քինամ զողվեմ Պարքևն էլ էսա 4 տարի ա Ամերիկա ուրան փորն ալացնում բա դու որպես Ղարաբաղցի հարց չստամ Պարքևը 35 տարի փողը հավաքալ Վերքինա Ամերիկա кайֆավատան է։ Դու այդ հարցը տան չես Ղարաբաղցը։ Դու ասում ես, բա հունցա տերալ։ Հունցա տերալ, վեր Պարքևը ուժում չի Ղարաբաղցուսն է դնի։ Հունցա տերալ վեր կրվից հետո բլոկադի մեջ, միջև առը բլոկադան։ Մի օր Պարքևը ուզիցալ չի ծզնի այդ մնա։ Թա ինչա ինքը ուժ այնքան փողա գյուղացալ։ Քեցալա кайֆավատան։ Դու ասում ես խճի ռոման կրվարալ Ղարաբաղա հետի դու այդ հարցն ես տամ Ինչու հետի կրվանին հաթե էսած մի հատ նահաշտամ էս կնգամը հետի կրվանին Նակ Эти кадры запечатлены съемочной группой Баку ТВ 1 сентября на погранично-пропускном пункте Лачин. В тот день мы рассказали вам о происходящих на погранпункте процессах. Показали лица и багаж каждого пересекающего условную с Арменией границу. Однако интересные детали всплыли 2 сентября. Причем армянский сегмент социальных сетей сам же и установил личность женщины, которую вы видите на кадрах. Согласно утверждениям, эта женщина, пересекающая границу в направлении Армении с мальчиком-подростком и маленькой девочкой, супруга Давида Саркисяна, главы так называемой мэрии Ханкенди, Эрна Джавадян. Даже выйдя из машины, она пыталась скрыть свое лицо от объектива нашей камеры. Такая же картина наблюдалась и перед окном паспортного контроля. При съемке слева Эрна держит ребенка на левой руке, справа перекладывает девочку, соответственно, на правую. Подросток, стоящий рядом с ней, повторяет попытки скрыться вслед за матерью. Тоже пытается скрыть свое лицо от камер. После паспортного контроля они спешно садятся в машину, покидают территорию. Еще одна интересная деталь. В машине, в отличие от других автомобилей, нет никаких предметов, сумок или коробок, требующих осмотра. Это указывает на то, что проезд Эрны Джавидян в Армению на автомобиле Международного комитета Красного Креста был подготовлен... Гюмысова Эрна Джавадяна. Степанакерта Каакапеты Кнеги. Այսինքն միշտ է մնան վեր Կրովսկսը մինիստր աբարոնին յուրան տղան տուսակալել Արցախի պետական համալսարանի բանը ռեկտորը յուրան տղան տուսակալել առաջի տիկինը Ստեփանակերտա տիկինը ես կնեգե վեր բիդի մնա այսինքն
Ստեփանակերտ ինչքան զոհվածի կնեք կա խոխոցները, դրանք զիբիլ են, թող դրան մնան, դիա յուրանսը լավա։ Ինչքան կնեք կա հասարակ, վեր կարմ չի դուսկյա, թող մնան բոմբերին տակ են մռնին, իսկ ինքը միշտ այդ առաջ փախչում է։ Что касается самой Эрны Джавидян, то она занимает должность руководителя аппарата несуществующего Министерства сельского хозяйства и сепаратистского образования. Что ж, увиденное свидетельствует о том, что представители сепаратистского режима сейчас пытаются без шума как можно быстрее вывести свои семьи из Карабаха. Асинкас адербайджанцик цуцим гали, сунца Эрнан пахчум. Эрна Джавадяна, менгел Эрнан пенатерал, баевика тарал Эрнан. Ասմա բիդի Հայաստանը ոստիկաններին բիդի կուտորիք Էրնան դիմալա ժողովրդեն Ղարաբաղցուց, ասմա քինակ ոստիկաններին ընտանիքներին կուտորիք թղթիք։ Հա, իրում է վեր բիդի ոստիկաններին Հայաստանը ոստիկաններին թղթիք կուտորիք սպանիք, то есть призывает к расправе, вот эта же женщина призывает к расправе над армянскими полицейскими. А то Карлен Асан, чес, ту ете ту Артар Гарабахцеис, настац Пашнян из Канадатом. По Артар скирили, мне от пост кири, а се Эрна, ту тогала са Гарабахцуц, шепартала с тусекал Степана Керта. Ту екала ста вверенгал халям асмас в устиканерим биде кутори. Ту Эрна, гувер пахала с Гарабаха, мне инкстах компенсация стану. Ту в устиканерин асмас биде мукспани. Բաքիզնեի քիչ բիդի անին ժողովուրդը։ Ու ես մենք հարց եմ տամ Կարլեն, դու ասում ես Ռոմ խճես կրվալ։ Ինչի է դի կրվանին, վերանցու քաղաքապետը յուրան կնեգի, յուրան խոհծ դյուսոնե։ Ինձ էլ թողե պոստերը մը ես մռնին, հա։ Դրա հետ ես բիդի կրվանին, վեր Էրնան ապրե օտե խմե, ես էլ քինամ զողվին։ Այսինքն Էրնան բիդի ապրե, ու ես բիդի զողվեմ։ Ու ես հարց եմ տամ, բայց 35 տարի էս խոխեքը, սա Հայաստանը հավաքալակ, տարալ կտորալ, ինչու էտի կտորալ, վեր Էրնա Ջավադյանը մենք միլիարդեր կտրնա ուստեղ քեփանը, Էրնին դերդանն էս խոխեքը մռալ։ Էրնին դերդանն զողվալ էս խոխեքը։ Երաբլուրը ինչու էտի, վեր Էրնան կյաստը кайֆավատան է։ Дальше. Эстеган Степанакерти Кахакапетна. Давид Анунов. У ЕС Асмен Угыгетериум. Որ ես Ռոման Բաղդասարյանը 44 օրվա պատերազմի ժամանակ իմ ընկերներս ավտոյով ուղարկել եմ Ստեփանակերտ, ու ստուգում էի Դավիթին, ինչով է զբաղված Դավիթը եւ Ստեփանակերտի քաղաքապետարանը։ Պատմում եմ ուղիղ եթերում այսօր ես Ռոման Բաղդասարյանը, որ մեր օգնությունը առաջի 5-7 օրը, որը մենք ուղարկում ենք Ղարաբաղ, ուղարկում ենք Ստեփանակերտ եւ մենք կապնվում ենք քաղաքապետարանի աշխատակիցների հետ։ Եվ այդ օկնությունը բերում էր Թոմաս Ոսկանյանը եւ Ստեփանակերտի քաղաքապետը 44 օրվա պատերազմի ժամանակ մի հատ աչոտ չունի, ժողովուրդ ջան, մի հատ թուղթ ինչ ա ստացել, ինչ ա բաժանել, չունի այս տղան։ Կարինե, то что я обращаюсь к Карлену, я не Карлену даю объяснение. Когда я говорю с карабахцем Карленом, это слушают все карабахцы, дорогая. Так что Карлен мне 100 лет не интересен. Это просто форма эфира. Эс марта мят отчет чуни жоурджан. У карабахцынери инз асмен хычес кырвел Степанакерти хамар. Айсинкан, ес 44 орва патерязми жаманат, петка гнае кырвей, ворпези эс, эспес асац, спортсмен тоган, тагаджан, ура отчетнери, мят ցույց տուր, այս հիմա դու միտինգներին մարտես կանչում։ Այս տղան սա Հայաստանի տղերքը ակոպներում զողվում են, այս տղան սա օգնությունը ստանում էր ու մի հատ աչոտ չունի։ Այս Սեփանակերտի քաղաքապետն է։
ես գնամ ինչ զողվեմ այս ձևի տղու համար, որպեսզի ինքը պատվալում նստի ու այդ օգնությունը, մենք օգնությունը ուղարկում ենք, ինքը գիտես ինչ էր անում, որպեսզի գողանա այդ օգնությունը, նել սխեմա է կազմել, որ մարդկանց դալբայոբ է տեղադրել, ասմա բերեք, տեսեք ինչ է սա հորինել, որպեսզի թալանի օգնությունը, ասմա տարեք օգնությունը, լիֆտի մոտ գցեք, հետո մենք կվերցնենք, տարեք օգնությունը, մի հատ սկլատ կա, թաքուն սկլատ, տարեք դեղ, տարեք, այսինքն ոնց կարող է քաղաքապետը իմանալով, որ իր ժողովուրդը ձեթապետ, շաքարապետ, սպասում են իրան քաղաքապետին, ինքը բաբշե կորի, ու Ստեփանակերտի գյումրիս ինչ են պատմում, ասմա մինին մի յաշիկ ձեթա տվավ, կնե գելել վեր 44 օր գրեց աչի մին բոթու ձեթ ստանա, բա դու քաղաքապետս, դու քինամ չես նի մտիս պատվալն այդ 44 օրը մտու մի հատ պատվալ, նի չես մտում, այսինքն ժողովուրդ հունցկ դուք, ժողովուրդ ես քաղաքապետն եմ, ժողովուրդ ես ձեր կողքեն կանացամ, ժողովուրդ ինձ ձեթ եմ բերալ, շեքեր եմ բերալ, հուվա վեր պակասա, հուվա վեր ստացալ չէ, ունցա տեռնում վեր մինը մի կամաս ձեթ ա ստացալ, մինն էլ կրեցալ չէ մին բոթու ձեթ ստանա, ստի քաղաքապետ ամզելել, սա Փաշինյանը չէ, սա Ստեփանակերտի քաղաքապետն է, բա դուք Ղարաբաղց եք, եթե ազնիվը, եթե դուք ազնիվ Ղարաբաղցիներ եք, քիչ եք պատմում հայաստանցիներին, որ մեզ ունեք քաղաքապետ, որ 44 օր ժողովրդի ուտելիքը թալանել է, քիչ եք պատմում դուք դա հայաստանցիներին, ու սա ադրբեջանցի չի, դուք ասում եք թուրքը ադրբեջանցին, это не азербайджанец, это не турок, это армянин, мэр Степанакерта. 44 дня большая часть женщин с детьми, с голодными детьми не могли получить бутылку масла. Бутылку масла. А кто-то из его друзей КАМАЗами тащил помощь. КАМАЗами. А кто? Кто из твоих друзей КАМАЗами тащил? И почему какие-то бабушки не могли получить килограмм масла? А ты задавай, а ты иди в Харцерто. Սորվա օրը Ղարաբաղց են, ինքը ինքան թյուլա, Ղարաբաղց են նստած, ասմա Ռոման Բաղդասարյանն ա պիսը, պտու ազնիվ Ղարաբաղց էիս, խչս ասում, դի քաղաքապետը լավա ինի վեջ, քան թե ինի, խչս գիրում, վախումս գիրիս, վախումս Դավիթը կյակե սպան է, վախումս Դավիթին անա, Ղարաբաղց է, կարում չս գիրիս, լավա այդ ձևի քաղաքապետը ինի վեջ, քան թե ինի, ու հուվա մեղավեր, Էրդագաննա մեղավեր, Ալիևնա մեղավեր, քո քաղաքապետը հայ տղայա, Դավիթ անումա, եթե քո քաղաքապետը քեզ թալանումա, հուվա մեղավեր դրա մեջին, եկեք հասկանաք մի հատ, բելի Էրդագաննա մեղավեր, վեր այդ ձևի հայ տղա ունիս քեզ, ու եթե մուկ այդ հարցերը տակ վեջ մեզ, մուկտի էլ կրել չկ հասկանակ, վերնա դյուզ, վերնա սխալ, մուկ շնուակալ եմ բոլորին, ովքեր կիսվում են, շնուակալ եմ, ենպես որ ես կարամ ժամերով խոսամ այդ թեմայով, նորից եմ դիմում բոլորիտ, պետք է հասկանաք, վեր դուք պաժար են ժամանակը, այսինքս Ղարաբաղց եք ասալն վեր իպր իրանք զողվալն, կյողլու են կացալ փողն ստացալ որպես զողված, ու հետո իրանց ճարալն վեր իրանք վարվալն պաժար են ժամանակ, այսինքս Ղարաբաղց են 3 տարի զողվածի փողը ստացալ, ձևա թափալ վեր ինքը զողվածա, ու քեցալա հայկազով տրակալ, այդ գյումս ունցա, վեր դու ուզումս խապիս, համ Հայաստանը, համ ուստուծու ուզումս խապիս, ու կինամս տրակում հայկազողում, հոտելենդի չի լել, ու 35 տար է դուք
лохчунц завидовать каном, лохчунц анес как там, лохчунц угрожать каном. То есть, если ухень ктаре тук ирушнерин угрожать каном, бать астутс це западжум. Тукасмак хрегя мнацал, вечинч, если говер Николин поддержка каном, хрегя мнацал, бать халям це за хрег мнацал, халям це стукак эт орум. На говер асала хрегя мнацал, если пашнянин хнану, кецала а ты ти вер асма инк ипар зовваца, кецала тракал хайка зовум, ничего ти вер инк асала ипар зовваца, бать сахайле. Иск мейнк 4500 Карабахцы, вер 100 таре Карабах апралчун, хапемен Хаястаны Погынстаным. Хюлес ту пог, эт Погынстаным. Эт хапец пога, ту халал утелючес, у лохчунц кытцкерава та вер атырналу. Ես ուղակի խնդրում եմ 4500 Ղարաբաղցուն, ով ստից փողաստանում, մի ստացեք այդ գումարները, դա հարամ գումարները, դա ազնիվ գումար չի, դուք սխալ եք անում, որ այդ փողը ստանում եք, մի արեք տենց, մի արեք, գնացեք գրեք, որ մենք չենք ուզում ստանանք, մի ստացեք այդ փողը, սա հարամ փողա, եթե դու 20 տարի Ղարաբաղ չես ապրում ու այսօր դու խափում ես պետությանը ու այդ փողը ստանում ես, դու իմաց, որ այդ փողը ծախսելու ես դեղերի վրա, ինչ-որ վատ բաների վրա, դու չմտածես, որ դու այդ փողով երջանիկ ես դառնելու. Ու սոր, սորվա օրը Ղարաբաղց են նստած ինձ քննադատումա, այ ախպեր ջան, դու քննադատ եք ու երկիչին, դու ասմս Հաշնյանը տղամարդ չի, դու քննադատ եք ու Արցախի երկիչին, ու վեր Ամերիկայից քննադատում ա Փաշինյանին, դու այդ քու այդ գլխավոր Արցախի երկիչը կարել չի Փաշինյանին քննադատել, յումս խե, պատամուշտը Փաշինյանը 4 հատ խոխա ունի, իսկ քո Ղարաբաղը երկիչը, քո Ղարաբաղը աստղը, իրան սաղ կյանքը գեյ կլուբա կեցալ, սաղ կյանքը տղորցն այդ քոննի իսելել, ու սորվա օրը քո գլխավոր Արցախի երկիչը քննադատում ա Փաշինյանին, ասում ա ինքը տղամարդ չի, Хочу тагамар. Кизнаман веш ми вах, и как я че гей клуб. Бач ту эн еркичнес, ту эн таганас, у веш сах кян как я сала гей клуб. Дуза лява срал, я сала с лява срал. Бач пет час из вер паршнян тагамар че. Пет че, пет че ду кизана. Дев тапис вер ту арцахи еркичес, у инчвор че гидем, мек пети кизана в хапартана. Хэ, эту че гидум Ղարաբաղ, վեր այդ գլխավոր Ղարաբաղ երկիչը վեր մենք Ամերիկայա ապրում, կամպազիտրի հետ քոնել էլ, իչիլ էլ, իչիլ էլ, խել է վեր այդ կամպազիտրը կավեջ սուսը կանում, ասում եք, ախրը այդ մարդը մրալա, պետ չկենգյատանիք, իչիլ էլ, դե գիրեցիք լից էր երկիչի մասին գիրեցիք, գիրի ասը կամպազիտրին հետ քոնիսլ էլ, տարալաք ես երկիչ սարքալ, գեյ կլուբից տոն եկալ չես դու, 20 տարի, մենք էլ նստած Փաշինյանին քննադատում ես, հա լուրջ, մենք էլ ասում են, այդ երկիչը պսակվալա, խոխաոն է, դա լավ, մի տարի է վեր պսակվալա, ունց ա պսակվալ, ունց կարող ա գեյը պսակվե կնգա իրա, խաբար չունիս, վիագրա է խմալ, վերանց ու իրան տենձի կայն է, ու հա քոն էլ էլ էդ կնգանն է, հիրեք դուք դալբայով է տեղտինում, Ղարաբաղցի, ու նստեք ու երկիչ քննադատ է, հասկացեք, նստեք երկիչ քննադատ է, նստած ասում արա մեր Ղարաբաղը երկիչը հայտնի, առաջ աստղա ելել, Փաշինյանին քննադատում, հա, ինչա քննադատում, մեր Փաշինյանը 4 հատ խոխա ունի, ու Փաշինյանը վիագրա չխմալվի 4 հատ խոխա պիրի, հասկացեք, ինչավա տարբերվում քու երկիչը Փաշինյանից, Փաշինյանը քո Ղարաբաղը երկիչի նման վիագրա խմում չի վեր քոնինի ուրյան կնգանն է, դու խոսեք ու երկիչիկ մասին, բյրն է տոզումը քոնիլիկ, բայց պետք չէ ասիս Փաշինյանը տղամարդ չէ, հասկանում աս ամեն մարդը ուրյան տղը գիդա, ու Ղարաբաղց է կել թող հասկանան վեր թուք երկիչը բան չէ, եթե Փաշինյանը ոզի կարողա պատմ է, ունցա քոնել էլ կամպազիտրին հետ, ու այդ կամպազիտրը պերալաստը քոնել էլ նհետ ու երկիչ հասարքալ, ու դու պատմեք ու պարքևիտ մասին,
Մեր պարքևիննի հետ իմ ծանոթնեսն լալ գործնեիս։ Այդ վեր երկն լալ ասեիս։ Ու պտմեիսն լալ պարքևա հունցայլալ փոխտլնեիս։ Պարքևա վերկիրումա $200 իբր ռակավ հիվանդա այդ մարդը։ Բայց ուրան իրա $1000 դյուսքիրում։ Մատա դյուզա, ոնց կարելի է մարդու իրա սախ սալամատ մարդը, այդ մարդը վիշիբեն հիվան չէ, ոնց կարելի է գիրած, վեր այս մարդը ռակավ հիվանդա, $1000 դյուսքիրում, $200 տամա ուրան, մնացածը յորանում ուրան։ Շուշվա մանկապարտեզին վասպիտացիլնեն, ասում են ռոմ, պարքևը սախ վախտ, պիստոլետը ուրան շլվար են գցած։ Ես մի հատ հարց տամ, պարքև, Ղարաբաղ կրվ չլալ, դու ինչու ես պիստոլետով մանկյա ես լալ։ Ինչու ես դու պիստոլետով մանկյա ես լալ։ Բայց դու քննադատում չկ, չէ՞։ Պարքևին քննադատում չկ։ 44 օրվա պատերազմի ժամանակ ոչ Լևոն Քոչարյանն է եկալ ծզիտի կռվրալ, ոչ Սեդրակ Քոչարյանն է կռվրալ։ Գայանեն Քոչարյանին աղջիկը փախը եկալ չէ ծես Պիրիվյասկա անե հիվանդանոցում։ Սաշիկին տղերքը խչին եկալ կռվրալ ծզիտի, եթե դուք ասում եք մու Ղարաբաղցի բոմբա տղերքը։ Խե, խե եկալ չն ծզիտի կռվրալ։ Կամ էլ Բելա Քոչարյանը, Բելա Քոչարյանը Ղարաբաղցի է, կարշակամբինատում գործարալ, փախեցի կռվից հետո եկալ ծզնե հետ ապրալ Բելա Քոչարյանը։ Պարիտա Սարգսյանը կռվեն ժամանակ քչի եկալ 44 օր պատվալը մնստալ ծես падեժկա արալ։ Բայց այդ հարցերին պատասխանը կա վեճ, չէ՞։ Եթե մուք ուզում եք վեր մեզ Ղարաբաղ ցույց տամ յանը Հայաստանը, մուք պիտի հանցանիք վեր Հայաստանը ուժեղնին։ Բայց մուք ես ստիմ տեսնում լի, դուք էլի Վիտալի Բալասանյանին եք աջակցում, նույն Վիտալի Բալասանյանը վեր դիպլավիզրա կյուղացալ, զենքա կյուղացալ, դու հունցս լի դուսկյամ ուրան էդ միտինգի Ղարաբաղց է։ Ու դուք ասում եք ձեր ԱԱՑ-ն 1000 հոգի տարան նիրալ Հայկազով, տակ կառավարություն է, տակ կառավարություն է, տա ոստիկանություն է, տա ԱԱՑ-ը, Արցախի ԱԱՑ-ն, այդ ԱԱՑ-ն ոստիկանին պաշտղն լալ վեր 1000 հոգի տարալք, դու բենզին ստանաք, ունդեղ տրականլող։ Բա դու նստած ասում ես Նիկոլը փիսի հեկավարա, Նիկոլ Փաշնյանը իր քորումը ծս 120,000 ունթունալա ու գաստինիցայա տեղավարալ, ինքնա պիս ղեկավար, պա կողեկավարըտ որնա, ունցնա կողեկավարըտ, մեր 1000 հոգի ծզնի արալ, Հայկազով ու տրխցրալ, խճստրան մասին պատնում, հուվա պիս ղեկավար, Փաշնյանը վեր իր կորումը ծզ ունդուն ալա, թա կու ոստիկանըտ, կու կարավարությունըտ, կու Սամվել Շահրամանյանըտ, ունցա կազմակերպալ այդ բենզինին, բենզինը պիժենալ, վեր ծզ տրխցրալա 300 հոգի կուտորալ։ Բացզանը մինի քիրում չի Սամվել Շահրամանյանը պիս ղեկավարա։ Բախում է Սամվել Շահրամանյանն ամա, հա։ Դու Հայաստան եկած էլա Ղարաբաղց է, Ղարաբաղց ու ցանա բախում ես վեր կյանք լոխը տոտին։ Բախում ես հա Աբովյան, Ռազդան, Երևան։ Այսինքն դու պրիզնատես կյան վեր Ղարաբաղց եք բանդիտն։ Դու պրիզնատես կյան վեր մուկ Ղարաբաղց եք բանդիտներ եք, մուկ մզանա բախում եք։ Դիա տեռնում։ Բայց Հայաստանց են Հայաստան ցուսանա բախում չի։ Հայաստանց են գիտում է վեր օրենք կա ստեղ։ Բայց Ղարաբաղց են Ղարաբաղ ցուսանա բախում է։ Պատամուշտը Ղարաբաղց եք մեծ մասը ողջուն ու գրաժատն անում։ Սորվա օրը հանցարալակ վեր Հայաստան ու վեր սկանում է Ղարաբաղց է ինքը լսում չէ այդ բարը Ղարաբաղց է, լսում է բարը բանդիտ։ Կիսվեք եթերով, շնորհակալ եմ բոլորիդ, ովքեր մտել են այսօրվա եթերը, ամեն ինչ լավ է լինելու, շնորհակալ եմ բոլորիդ։